Ավել հա հավատում ենք, որ դու չես արել։ Բայց արի մի հատ հասկանանք, ինչ պիտի անենք, էլի։ Հիշեցի ես։ Ինչ է։ Դու հիշում ես, որ արդեն 4 նկատողություն ունես տղաճը։ Էն մի 5-րդը տնելը իմ համար խաղ ու պարը։ Ինձ որ մտածի, բերանը բացում ես, թե չես բացում։ Ձեր պատուանի տակ եմ, դու դուրս նայ։ Վաղը ամեն ինչ կիմանաս, ով որ արելա կգա ու կխոստովանի քեզ։ Ախ, չեք հասկանում, ես ասում եմ կարևոր բան պիտի ասեմ, ինձ պաշտոնով ավելի բարձր մարդ է պետք։ Ինքն իմ պատճառով առնստել։ Լսի։ Չես կարում աչքերից մեջ նայես, հա՞։ Ինձ նայ, նոր խոսա։ Դու ցած ի՞նչ ես ուզում։ Ինչի համար։ Ասում ես պապին չի։ Օգնել եմ քեզ անից, դերս ես ասել, դու ցած։